Բարձես, Ռուսաստանում աշխատող հայ գործարարներից շատերը բավական հաջողակ են ֆինանսական ոլորտում, և բոլորովին պատահական չէ, որ Ռուսաստանի բանկերի ասոցիացիայի նախագահը նույնպես մեր հայրենակիցն է։ Այսօր մենք Գարեգին Թոսունյանի հյուրն ենք։ Գարեգին Թոսունյան, Ռուսաստանյան բանկերի ասոցիացիայի նախագահ, Մոսկվայի բանկային տան ղեկավար, միջբանկային ֆինանսական տան տնօրենների խորհրդի նախագահ, 1999-ին հիմնադրել և ղեկավարել է հետագայում լուծարված տեխնոբանկը, ունի 3 բարձրագույն կրթություն, իրավաբանական գիտությունների դոկտոր է, ֆիզիկա-մաթեմատիկական գիտությունների թեկնածու, 3 զավակների հայր է, ազատ ժամանակ սիրում է բիլիարդ խաղալ։ Բարի գնացուցիչ, դուք ծնվել եք հումանիտար կրթություն ունեցող մարդկանց ընտանիքում, ինչպես ստացվեց, որ ընտրեցիք տեխնիկական ոլորտը, գիտեմ դուք ֆիզիկոս եք առաջին մասնագիտությամբ։ Ես ավելի կանցնեմ ռուսերենին, որտեղ մի քիչ այդքան հեշտ չեմ խոսում հայերեն, չեմ ուզում դա ցույց տամ։ Ընտանիքում ես առաջին երեխան չեմ, մեծ քույրս կրթությամբ ֆիզիկոս է, այնպես որ մինչև իմ ֆիզիկայի ֆակուլտետ ընդունվելը նախապատմություն կա։ Հայրս էլ մինչև պատմաբանի մասնագիտություն ստանալը սովորել է ֆիզիկա-մաթեմատիկական ֆակուլտետում։ Այսինքն ձեր ընտանիքում մի քանի կրթություն ունենալը դա ավանդույթ է։ Դա, դա, ինչպես դա նորմալն է։ Իսկ ինչու հենց ֆիզիկոսի մասնակցությունը, քանի որ հայրիկն էր առաջին կրթությամբ ֆիզիկոս։ Нет, тогда была особая тяга к естественным наукам. Ոչ միայն հորս, այլև քույրերիս մոտ առանձնահատուկ ձգտում կար ճշգրիտ գիտությունների նկատմամբ։ Ինձ միշտ ձգում էր տիեզերքը, հետաքրքրում էին տիեզերքի առաջացման և զարգացման հետ կապված օրինաչափությունները։ Մտածում էի, ֆիզիկոս դառնալով ես կզբաղվեմ ոչ թե էլեկտրոնային փնջերով կամ պլազմային ֆիզիկայով, այլև աշխարհի ծագումով։ Հետո հասկացա, որ մեզ մոտ ամեն ինչ հիմնականում անցնում է ռազմական արդյունաբերության ոլորտ, և որոշեցի երկրորդ մասնագիտություն ստանալ։ Դե դուք խորհրդային այն ֆիզիկոսների սերնդից եք, որոնք ավելի շուտ քնարերկու են։ Ոչ, քնարերկու ինձ դժվար է անվանել, որովհետև ես համենայն դեպս պրագմատիկ եմ, սակայն ինձ հետաքրքրում են հիմնավոր օրինաչափությունները, այլ ոչ թե նեղ կիրառական բաներ, ում վրա կրակել, ում ինչով խփել, առավել վնաս հասցնելով, նման գերակայություն կար խորհրդային ժամանակահատվածի կիրառական գիտությունում։ Ես, ավարտելով ֆիզիկայի ֆակուլտետը, ընդունվեցի ասպիրանտուրա, պաշտպանեցի թեկնածուական դիսերտացիան, սակայն սովորելով ֆիզիկայի ֆակուլտետում ես արդեն զուգահեռ մտածում էի երկրորդ մասնագիտության մասին, որովհետև շատ էի ուզում շրջապատիս համար օգտակար լինել։ Մտածում էի, որ օրինակ, եթե իրավաբան լինեմ, կկարողանամ մերձավորներիս օգնել խորհուրդներով, կոնսուլտացիաներով, ինչը չես կարողանել էլեկտրոնային փնջերի մասնագետ լինելով։ Այսինքն դուք ֆիզիկա-մաթեմատիկական գիտությունների թեկնածու եք, իրավաբանական գիտությունների դոկտոր եք, սակայն զբաղվում եք երրորդ ուղղությամբ՝ ֆինանսներով։ Третьим направлением финансами. Нет, не совсем это. Я занимаюсь банковским делом и банковские. Ոչ, ես զբաղվում եմ բանկային գործով եւ այդ գործը շատ բաներում որոշվում է օրենսդրությամբ, իրավունքով։ Ես կարելի է ասել, համարվում եմ իրավունքի նոր ոլորտի հիմնադիրը, հատկապես բանկային ոլորտում։ Ինչը խորհրդային ժամանակաշրջանում գոյություն ուներ։ Գարեգին Թոսունյանը մշակել է բանկային իրավունքի Ռուսաստանում առաջին բուհական ծրագիրը։ Ռուսաստանի կառավարության նառընթեր ժողովրդական տնտեսության ակադեմիայում նրա կազմակերպած և ղեկավարած բանկային իրավունքի և ֆինանսա-իրավական խնդիրների ամբիոնը առաջիններ ողջ երկրում։ Մի քանի տասնյակ մասնագիտական գրքերի և աշխատությունների հեղինակ է, եղել է Ռուսաստանի վարչապետի և Մոսկվայի քաղաքապետի ֆինանսավարկային գծով խորհրդականը, 2000 թվականին ընտրվել է Հայաստանի գիտությունների ազգային ակադեմիայի օտարերկրյա անդամ։ Իսկ ինչու տեսականից որոշեցի կանցնել գործնականի։ Լինելով տեսական մասնագետ, ես հասկացա, որ լավ է գիտությամբ զբաղվել միաժամանակ ուսումնասիրելով կիրառական հարցերը, դա ավելի հետաքրքիր է, և զբաղվելով իրավագիտությամբ, դեռևս սովորելով իրավաբանական ֆակուլտետում, ես արդեն սկսեցի զբաղվել միաժամանակ և տարածքային կառավարման խնդիրներով։ Հետագայում դա ինձ պետք եկավ, երբ ինձ հրավիրեցին աշխատելու Մոսկվայի քաղաքապետարանում։ Մոսկվայի քաղաքապետարանին պետք էին միջուկային ֆիզիկա մասնագետներ, պետք էին ատոմային էլեկտրակայանների հետ կապված խնդիրների լուծման համար։
Սակայն ես զբաղվեցի տարածքային կառավարման հարցերով եւ հետո ստացվեց, որ տեխնատուականս իրավաբանական եղավ, որը կապված էր կառավարման նոր կառուցվածքների ստեղծման հետ։ Երբ դուք հիմնեցիք ձեր սեփական բիզնեսը։ Собственным бизнесом я Երբ բանկ հիմնեցի, ես դա իմ միջոցներով չէի անում։ Ես ինքս այդքան փող չունեի, վստահ չեմ, որ դա կարելի է սեփական բիզնես անվանել։ Այսինքն դու բանկում պարզապես կառավարիչ ես։ Как менеджер, который создавал банк с нуля. Менеджер, որը ստեղծել է բանկը զրոյից։ Երկար տարիներ աշխատելով բանկում, ես ինձ չէի պատկերացնում որպես բիզնեսմեն։ Ես գտնում էի, որ առաջին հերթին պետք է հայրենիքի համար աշխատել, հետո նոր աստիճանաբար հասկացա, որ պետք է նոր կառուցվածքներ ստեղծել։ Ստեղծելով նոր կառուցվածքներ, միջբանկային ֆինանսական տուն, ստեղծելով առանձին ենթակառուցվածքային ձեռնարկություններ, ես ունեցա արդեն համապատասխան ազդեցություն եւ նաեւ բաժին բիզնեսի մեջ։ Բայց այն միտքը, որ անհրաժեշտ է բիզնեսով զբաղվել, որպեսզի որոշումներ ընդունելիս բավականին ազդեցություն ունենաս, եկավ բավականին ուշ։ Դա 90-ականների վերջին էր։ Իսկ սկզբնական ժամանակաշրջանում ես ինձ տեսնում էի ավելի շատ որպես ֆինանսական շուկայի հիմնադիր։ Այ այսպիսի խորհրդային պատկերացում էր, որ նախ եւ առաջ պետք է աշխատել հասարակության համար։ Общесоветском представлении, что надо в первую очередь на общество работать. Ваш уже собственный. Եվ ձեր արդեն սեփական բիզնեսը էլի բանկային էր։ Нет, ну, как такового я не могу сказать, что я являюсь Ես չեմ կարող ասել, որ համարվում եմ գործարար։ Ես ավելի շատ համարվում եմ մասնագետ։ Ես ստեղծել եմ իրավունքի նոր ոլորտ, եւ դա ինձ ինքնահաստատվելու փայլուն հնարավորություն է տվել, ինչը չէր տա ամենաշահութաբեր բիզնեսը։ Աստիճանաբար հանգել եմ այն մտքին, որ անհրաժեշտ է ինքնաիրացվել նաեւ սեփական բիզնեսը հիմնելով։ Սակայն այդ առումով ես չեմ կարող պարծենալ առանձնահատուկ ինչ-որ արդյունքով։ Ես ոչ մի ոլորտում չեմ հիշատակվում որպես խոշոր գործարար։ Крупный бизнесмен в какой-то из отраслей. Ну зато вы фигурируете. Сакайн դուք հիշատակում եք Ռուսաստանի ֆինանսական ոլորտի ամենաազդեցիկ դեմքերի թվում։ Ղեկավարում եք բանկերի խոշորագույն ասոցիացիան, որի համահիմնադիրն եք եղել։ Ну ассоциация она да, мы были одними из Այո, մենք եղել ենք ասոցիացիայի հիմնադիրների թվում, սակայն այն բաժնետիրական ընկերություն չէ, բիզնես չէ։ Մենք ֆինանսական գործունեությամբ չենք զբաղվում։ Գարեգին Թոսունյանը Ռուսաստանյան բանկերի ասոցիացիայի նախագահ է ընտրվել 2002 թվականին, հետագայում մի քանի անգամ վերընտրվել է այդ պաշտոնում։ 1991 թվականին հիմնադրված ասոցիացիան միավորում է Ռուսաստանի բանկային հաստատությունների 80%-ը, որոնց պատկանում է երկրի բանկային ակտիվների ավելի քան 93%-ը։ Կազմակերպությանը անդամակցում է Ռուսաստանի բոլոր տարածաշրջանները ներկայացնող 703 ֆինանսական հաստատություն և միավորում։ Բանկային համակարգի ձեռնարկությունների շահերի լոբինգը իրականացնելով ասոցիացիան աջակցում է պետական դումայում եւ կառավարությունում հարկային օրենսդրության բարելավման նպաստող փաստաթղթերի ընդունմանը։ Ասոցիացիան հրատարակում է տեղեկատու եւ ամսագիր, հանդիսանում է Եվրոպական բանկային ֆեդերացիայի եւ բանկային միջազգային ֆեդերացիայի ասոցիացված անդամ։ Принято считать, что финансовые группы в конечном итоге Ընդունված է համարել, որ ֆինանսական խմբերն են ի վերջո ձևավորում իշխանությունը։ Եվ եթե դուք այդ կազմակերպությունն եք, որը կոչված է պաշտպանել ֆինանսական խմբերի շահերը, ուրեմն իշխանությունը հենց դուք եք։ Это не так, во-первых, когда речь идёт о том, Ոչ, դա այդպես չէ։ Դա առանձին թեմա է, թե ինչ աստիճանի են ֆինանսական խմբերը ձևավորում եւ ազդում իշխանության վրա, եւ հակառակը, թե ինչ աստիճանի են միաձուլվում իշխանությունը եւ օլիգարխիան։ Դա մի ամբողջ գիտություն է, որը մեզ մոտ ունի իր առանձնահատկությունները։ Այդ միաձուլումը կամ փոխձուլումը ոչ միշտ է կատարվում քաղաքացիական ինստիտուտների մեխանիզմների միջոցով։ Այստեղ ենթադրվում է փոխներգործության ուրիշ ենթատեքստ, ամենևին ոչ հրապարակային։ Մենք այս դեպքում դեր ունենալ չենք կարող եւ չենք ուզում։ Наши соотечественники, россияне, достаточно Ռուսաստանի մեր հայրենակիցները բավական ազդեցիկ են հատկապես բանկային ֆինանսական ոլորտում եւ համանաբար ձեր ասոցիացիայի անդամների մեջ դա նույնպես նկատելի է։ Կան հայերին պատկանող կամ հայերի կողմից ղեկավարվող բազմաթիվ բանկեր, Ալֆա բանկը, Յունի բանկը, Տրոյկա դիալոգ բանկը, Ֆորա բանկը։ Ինչպես կբացատրեք այդ ֆենոմենը, որ հայերը այդքան հաջողակ են հատկապես ֆինանսական ոլորտում։ Armeni настолько успешны именно в сфере финансов. Но вы назвали тех, кого вы знаете. Если взять удельный вес, Դե դուք նշեցիք նրանց, ում գիտեիք։
Եթե վերցնենք տեսակարար կշիրը, ապա կարծում եմ դա ավելին չէ, քան գործունեությունն այլ ոլորտներում։ Դժվար է ինձ համար բացատրել բանկային ոլորտում հայերի այդ ազդեցությունը։ Երևի առաջինը, որ հայերը շատ են և Ռուսաստանում և Մոսկվայում։ Երկրորդ, որովհետև ֆինանսական բիզնեսն իրոք հետաքրքիր է և այն պահանջում է որոշակի ինտելեկտուալ և կրթական մակարդակ։ Դե ինչ-որ մեկը հաջողություն է ձեռք բերում ծաղկավաճառության բնագավառում, իսկ հայերի մոտ դա ստացվում է ֆինանսներում։ Դա ինչ-որ բան ասում է։ Не знаю, дело в том, что это вам. Չգիտեմ, դա ձեր տեսանկյունից է թվում, որ կա այդպիսի թեքում։ Իսկ մեկ ուրիշին եթե հարցնեք, գուցե կասի, որ առևտրի կամ շինարարական ոլորտում էլ քիչ չեն հաջողության հասնում հայերը։ Ես ճիշտն ասած չեմ փորձում գնահատել եւ վերլուծել պատճառները։ Պարզապես նրանք, ովքեր արդյունքի են հասել, նկատվում են, առանձնանում են ազգային հատկանիշով եւ թվում է, որ նրանք շատ են։ Իսկ եթե համեմատում ես, ապա տեսնում ես, որ դա այնքան էլ շատ չէ եւ կարող է ավելին լինել։ Ես կարծում եմ, որ կան ազգություններ, որոնք շատ ավելի Ես կռահում եմ, թե որ ազգության մասին եք դուք ասում։ Իսկ նկատում եք, որ Ռուսաստանի հայ ֆինանսիստները համագործակցում են իրար հետ։ Անի մեջդուսաբոյ սատրուտնիչե։ Вообще финансы, как собственно любая, наверное, другая. Ֆինանսները, ինչպես ցանկացած մեկ այլ պատասխանատու գործունեություն, առաջին հերթին պահանջում են անհատական արժանինքների գնահատում։ Ազգությունը իհարկե տալիս է ճանաչման այդ էլեմենտը։ Ազգությունը, ինչպես եւ ընտանեկան կապերը, ինչպես եւ ծանոթությունը մանկությունից, դպրոցից, տալիս է նույնացման հնարավորություն։ Այսինքն դու ճանաչված ես կամ քեզ ճանաչում են, սակայն երբ ավելի ես մոտենում, ապա այդ գործոնը անցնում է երկրորդ պլան։ Առավել կարևոր է պատասխանատվության, անհատական արժանինքների գործոնը։ Եվ այդ իմաստով լուրջ խորը գործարարները իհարկե ազգային գործունից դուրս են իրենց բիզնեսը կառուցում, որովհետև դուք ազգային հատկանիշներով չեք կարող հետագայում պարտավորությունների կատարում պահանջել։ Բիզնեսում բոլորը դառնում են կոսմոպոլիտներ, եւ դա ճիշտ է։ Может это быть дополнительным вот Կարող է բիզնեսում հաջողության լրացուցիչ ռեսուրս հանդիսանալ այն, երբ հայ հաճախորդը նախընտրում է գործունենալ ծառայություն մատուցող հայի հետ։ Իմ дело с армянином, оказывающим услугу. Ну, я могу говорить о себе, о своём восприятии. Ես կարող եմ ասել իմ մասին, իմ ընկալման մասին։ Առաջին ծանոթության ժամանակ ես հաշվի առնելով այդ ճանաչման գործոնը, իմանալով ինչ որ արժանինքներ, ավելի հեշտ եմ շփվում հայրենակիցներից հետ, քան օրինակ կորեացիների հետ։ Ինչու՞, որովհետև ես չգիտեմ կորեացիների մշակույթը, չգիտեմ ինչպես նրանց հետ խոսել։ Սակայն խոսելով հաջորդ քայլի մասին, երբ ես արդեն ինչ որ հարաբերություններ եմ ստեղծում, ես արդեն փորձում եմ ճանաչել նրան ազգությունից դուրս։ Միշտ նախևառաջ նայում ես, թե որքանով է մարդը քեզ հասկանալի, իսկ հետո միայն թե որքանով ես վստահ, որ արդյոք իր վրա վերցրած պարտավորությունները կարող է կատարել։ Եվ այս դեպքում արդեն ազգությունը երկրորդական է։ Կան անհաջողության շատ օրինակներ, երբ մարդիկ իրենց բիզնեսը հիմնել են ազգականներով եւ տապալել են այն բացառապես սխալ պարտներներ ընտրելու պատճառով։ Եվ հակառակ օրինակներն էլ կան։ Բոլորի մոտ տարբեր է դա լինում։ Դա կախված է նրանից, թե որքան ենք մենք կարողանում առանձնացնել շրջապատից այն հարազատներին, մերձավորներին կամ հայրենակիցներին, որոնք նաեւ արժանինքներ ունեն արյունակցական կապից բացի։ Կարծում եմ, որ ինչպես բարեկամության մեջ, այնպես էլ բիզնեսում անհրաժեշտ է ղեկավարվել կոնկրետ անհատի գնահատման չափանիշներով եւ ոչ թե նրա բնութագրի առանձին էլեմենտներով, ինչպիսին է ազգությունը, կրոնը, սոցիալական ցակումը կամ ասենք աչքերի գույնը։ Սա բազմապարամետրային համակարգ է։ Եթե դու վերցնես որպես գլխավոր բաղադրիչ միայն ազգությունը կամ միայն տարիքը կամ սեռը, ապա դու կսխալվես։ Դու միշտ պետք է գնահատես այդ հատկանիշների ամբողջությունը։ Որքանով են Ռուսաստանում հայերը ազդեցիկ։ Ես նկատի ունեմ հիմնականում բիզնեսի ոլորտը։ Отдельно взятые армяне достаточно влиятельные. Առանձին վերցրած հայերը բավականին ազդեցիկ են։ Շատ ականավոր հայեր կան, ովքեր Ռուսաստանի համար օգտակար բան են արել եւ մեծ հեղինակություն են վայելել։ Այդպիսի պատմական հետագիծ կա, որը այժմ էլ չի խաթարվում։ С учётом исторического взаимодействия вот Армении с Россией. Вы знаете, я как гражданин Армении, прежде всего, Գիտեք, ինձ որպես հայաստանի քաղաքացու նախ եւ առաջ հետաքրքրում է հայկական համայնքի ռեսուրսը այն տեսակետից, թե որքանով այն օգտակար կարող է լինել իմ երկրի եւ իմ ազգի շահերի պաշտպանությանը։ Իսկ թե քանի հարուստ հայ կա, ինձ հետաքրքրի չի։ Այս առումով ինչպիսին է Ռուսաստանի հայերի հնարավորությունը։
Ну, я знаю, что многие из моих, опять же, коллег, если брать финансовый рынок... Եթե վերցնենք ֆինանսական շուկան, ես գիտեմ, որ իմ հայ գործընկերներից շատերը, որոնք զբաղվում են ֆինանսական ինստիտուտներով, բանկերով, ներդրումային, ապահովագրական ինստիտուտներով, շատ օգտակար բաներ են անում Հայաստանում, ոչ միայն բիզնես, այլև բարեգործություն. Նրանց, ում ես գիտեմ, կարելի է մատների վրա հաշվել։ Ես անուններ չեմ ասի, որպեսզի որևէ մեկին չմոռանամ և չվիրավորեմ։ Դուք էլ այդ անունները լավ գիտեք։ Միշտ հարգանքով եմ վերաբերվում իմ այն հայրենակիցներին, ովքեր ոչ թե խոսքով, այլ իրական գործով են ապացուցում իրենց հայրենասիրությունը։ Իրոք, Ռուսաստանի հայ համայնքում կա այն ներուժը, որի մասին դուք ակնարկում էիք։ Հարցը այն է, թե որքանով այդ ներուժը կարելի է արդյունավետ կիրառել։ Հայերը ցրված լինելով աշխարհով մեկ, ամեն մեկը իր ներդրումն է անում։ Դա ունի իր ակնթարթային ինչ-որ արդյունքը։ Օրինակ, կա Հայաստան 2020 ծրագիրը։ Դրանում հայերի բավականին մեծ ինտելեկտուալ ներուժ է ներառված։ Այս ծրագիրն ինձ շատ է դուր գալիս, որովհետև արդեն երևում է, երբ մարդիկ մտածում են իրենց երկրի մասին։ Մյուս կողմից շատ կարևոր է, որ երկիրն էլ մտածի իր մասին։ Ասում են, դուք սիրում եք շաբաթ օրերին, վաղ առավոտյան, բանկերի ասոցիացիայի արտագնան իստեր կազմակերպել, խաշի սեղանի շուրջ։ Я провожу с определённой регулярностью. Այո, դա ձմռանն է լինում եւ արդեն 2 տասնամյակ է շարունակվում է։ Աշխատանքային նախաճաշեր եմ անցկացնում, որտեղ մասնակցում են ոչ միայն բանկիրներ, այլև տարբեր իշխանական կառույցների ներկայացուցիչներ, գիտության եւ արվեստի մարդիկ։ Կարևորն այն է, որ նրանք ունեն կյանքի եւ այլ հարցերի շուրջ հայացքների ընդհանրություն, եւ նրանց հետաքրքիր է շփվել միմյանց հետ։ Դրանք 20-30 մարդ են։ Սկսվել է խաշի հրավերքով, սակայն որպեսզի ժամանակն ուր չծախսվի կերուխումի վրա, միաժամանակ նաև գործնական քննարկումներ էինք անցկացնում։ 90-ականների կեսերին այդպես էինք հաճախ անցկացնում միջբանկային ֆինանսական տան կոնսուլտատիվ խորհրդի նիստերը, բայց խաշը խաշ, օղին օղի, սակայն հարցեր կան, որոնք պետք է քննարկել։ Ого, бажаков առավել արդյունավետ է ստացվում։ А кто-то пьёт, кто-то не пьёт. Во-первых, а во-вторых, бывает. Да ինչ որ մեկը խմում է, ինչ որ մեկը ոչ, երբ օրակարգում շատ լուրջ հարց է, հաճախ ենք ամենասկզբից այնքան ենք գործնական բանավեճով տարվում, որ նույնիսկ մոռանում ենք բաժակ բարձրացնել։ Այդ դեպքերում կենտրոնական բանկում աշխատող մեր ընկերներից մեկը ասում է. «Ախր այդպես չեղավ, գոնե բարերից չմաղթենք»։ Հետո նորից քննարկում է սկսվում եւ ընթացքում ինչ որ մեկը նորից ասում է. «Ախր օղին տականում է»։ Այսինքն խաշը ընդամենը ինչ որ ֆոն է, որը երբեմն օգնում է գործնական քննարկումներին։ Ամրանը խաշի փոխարեն կա առավոտյան ձվածեղ, թեյ, հաց ու պանիր համատեղ ուտելու փորձը։ Այստեղ կարևորը մարդկանց շփումն է, որոնց հետաքրքիր է իրար հետ անցկացնել նույնիսկ շաբաթ օրվա առավոտները։ Ինձ մնում է միայն ցանկանալ, որ նախաճաշերի ժամանակ հաճախ առիթներ ունենաք խմելու հաջողված գործերի և հեռանկարային գլոբալ նախաձեռնությունների կենացը։